Birazdan Հարսատեսյան եթերում լուրերի հատվականն է, բարև ձեզ։ Մեր համակարգացի տաղանդավոր գրող Լևոն Խեչյանի պատվին մահարձան կկանգնեցվի։ Գործադիրի համապատասխան որոշումն ընդունվել է ապրիլի 39-ին ստում։ Հիշեցնենք, որ գրողը վախճանվել էր հունվարի 8-ին 59 տարեկան հասակում։ Նրա պատմվածքների առաջին ժողովածուն «Խնկի ծառեր» վերնագրով լույս էր տեսել 1991 թվականին։ Այդ ժողովածուն հրատարակվել էր ուկրաիներենով։ Լևոն Խեչյանի պատմվածքները թարգմանվել են ուկրաիներեն, անգլերեն, իսպաներեն, գերմաներեն։ 2001 թվականին Բեռլինում գերմաներենով լույս է տեսել 103 գրողների ստեղծագործությունների Europe Express ժողովածուն, որում ներառվել էր նաև Խեչյանի էսսեն։ Մայիսի 25-ին Ուկրաինայում տեղի կունենան նախագահական ընտրություններ։ Այս եւ այլ հարցերով Եվրախորհրդի ժողովը հրավիրել Վիեննայում։ Խորհրդի գլխավոր քարտուղար Թյորն Բորն Յագլանդը, Մեծ Բրիտանիայի, Ուկրաինայի, Ռուսաստանի արտգործ նախարարներ Ուիլյամ Հեյգը, Անդրի Դեշիցեն, Սերգեյ Լավրովը եւ եւս մի քանի տասնյակ պետությունների արտաքին գերատեսչությունների ղեկավարներ քննարկում են Ուկրաինայի ճգնաժամը կարգավորելու ուղիները։ Դեշիցյան ասել է, որ իր երկիրը մայիսի 25-ին կայանալիք նախագահական ընտրությունների հարցում աջակցության հստակ ուղերձ է ակնկալում Եվրոպայի խորհրդից։ Դեշիցյայի ռուսաստանցի պաշտոնակից Լավրովն ասել է, թե ստեղծված վիճակում չի կարելի ընտրություններ անցկացնել։ Ситуации, когда армия используется против, в общем-то, части населения, ну достаточно необычно. Բավական տարօրինակ կլինի, եթե ընտրություններ տեղի ունենան այն ժամանակ, երբ բանակը տեղակայվում է ժողովրդի դեմ։ Լավրովի պնդմամբ Ուկրաինայի իշխանությունները նախ պետք է հետ քաշեն բանակը երկրի արևելյան շրջաններից։ Մինչդեռ Սլավյանսկում ռուս անջատականները 330 մարտիկ են կորցրել։ Նրանք պնդում են, որ չնայած դրան երբևէ չեն հանձնվի եւ պատրաստ են կռվել մինչև վերջ, այդ մասին հայտարարել է անջատական Դմիտրին։ Народное ополчение Донбасса не сдаст никогда в жизни. Будем биться до последнего. Մեր տղերքից ոչ մեկ չի հեռանա։ Հենց քաղաքի Սլավյանսկ անունն է ամեն ինչ արդեն ասում։ Սլավոններ, սլավոնները երբեք չեն հանձնվում։ Ուկրաինայի ներքին գործերի նախարար Արսեն Ավակովը հայտնել է, որ ուկրաինական բանակը կորցրել է 4 զինվոր եւ 1 ուղաթիռ, կա 20 վիրավոր։ Արևմուտքի համոզման Ռուսաստանի նպատակը մայիսի 25-ի ընտրությունները խափանելն է։ Այդ մասին ասել է Ֆրանսիայի նախագահ Ֆրանսուয়া Օլանդը։ Եթե ընտրություններ չկանան, ապա կսկսվի քաոս, իհայտ կգա քաղաքացիական պատերազմի վտանգ։ Այսօր ռուսները Պուտինը չեն ուզում, որ ընտրություններ լինեն, քանի որ այդպես հնարավոր կլինի շարունակել ճնշումները այդ երկրի վրա։ Սլավյանսկում ոչ բոլորն են մարտական տրամադրված, բնակիչների մի մասը չի ցանկանում քաղաքում նոր բախումներ տեսնել։ Услышат народ и перестанут атаковать и перестанут быть жертвой. Что наконец-то будет референдум, та основа демократии, когда скажут все граждане своё слово. Մենք հուսով ենք, որ Կիևի իշխանությունները կլսեն մարդկանց, կդադարեցնեն գրոհները եւ նոր կորուստներ չեն լինի, թող բոլոր քաղաքացիները ստանան իրենց խոսքն ասելու իրավունք, թող լինի հանրակրվե, դա է դեմոկրատիայի հիմքը, թող երկիրն ու աշխարը իմանան, թե մենք ինչ ենք ուզում։ Օդեսայում, որտեղ օրերս հրդեհի զոհ են դարձել տասնյակ ռուս անջատականներ, իրավիճակը լարված է։ Մայիսի 9-ին պետք է նշվի հայրենական մեծ պատերազմում հաղթանակի տոնը։ Կիևը հատուկ ստորաբաժանում է տեղակայել Օդեսայում։ Քաղաքի իշխանություններն էլ ասել են, որ ամեն ինչ կանեն այդ օրը որևէ անկարգություն կամ սադրանք թույլ չտալու համար։ Թողարկման այս հատվածում ձեզ ենք ներկայացնում մեր նախկին աշխատակից Արարատ Ղուկասյանի մեծ դրամատրաս տեսանյութը, ով այսօր ապրում է Իսպանիայում և ղեկավարում է Վալենսիայի հայկական համայնքը։ Վալենսիայում Արարատ հայկական միության նախաձեռնությամբ տեղի ունեցել հայոց ցեղասպանության զոհերի հիշատակին նվիրված արարողություն։ Ամենամյա այս միջոցառումն այս տարի այլ երանգ ուներ, քանի որ Միսլատայի քաղաքապետարանը միաձայն ճանաչել է հայոց ցեղասպանությունը, դատապարտել այն իրականացնողներին։ Արարողությամբ ներկա են եղել քաղաքապետարանի սոցիալիստական կուսակցության տարբեր միությունների ներկայացուցիչներ, հայեր, իսպանացիներ։ Ժամանել են նաև ներկայացուցիչներ Պրահայի և Չիտայի հայկական համայնքներից։ 100-ից ավելի ներկաներ նախ 1 րոպե լրությամբ հարգել են 20-րդ տարի առաջ ցեղասպանության զոհերի հիշատակը եւ ապա ծաղիկներ զետեղել կենաց խաչ հուշարձանի մոմեր վառել ու խնկարկել նրանց հոգեհանգստի համար։ Իր ելույթում հայկական միության նախագահ Արարատ Ղուկասյանը նախ շնորհակալություն է հայտնել ներկա պաշտոնյաներին, ովքեր Իսպանիայի համար այս դժվարին ժամանակներում կարողացել են մի կողմ դնել երկրի համար կարևորագույն խնդիրները եւ կիսել հաջորդի վիշտը իրենց միամուր ու միակարծիք ներկայությամբ։ Նախագահը եւս մեկ անգամ հիշեցրել է հայոց ցեղասպանության Իսպանիայի կողմից ճանաչման կարևորությունը եւ խնդրել քաղաքական ակցիոների ներկայացուցիչներին հետամուտ լինել դրան։ Այնուհետև խոսք է վերցրել ժողովրդական կուսակցության նախագահ Խայմե Բրոնչուտը եւ խոստացել հայտնել խորհրդանու
հայ-ռուս ժողովրդական կուսակցության անդամներին, որոնք ի դեպ մեծ ամասնություն են կազմում, անպայմանորեն կողմ քվիարկել Բանաձևին։ Իսկ Վալենսիայի քաղաքապետանի սոցիալիստական կուսակցության խորհրդական Ռամոն Բոսկան եւս մեկ անգամ հիշեցրել է, որ իրենց է պատկանում այն մենաշնորհն ու պատիվը, որով Միսլատայի քաղաքապետարանը, որտեղ այժմ նախագահում է իր կուսակցությունը, ճանաչել է հայոց ցեղասպանությունը, եւ ապա իր հերթին խոստացել հետամուտ լինել խնդրի տրամաբանական շարունակությանը։ Ելույթներից հետո հանդես են եկել հայկական կիրակնօրյա դպրոցի սաները, ովքեր ասմունքել են ներկաների համար։ Շարունակում ենք թողարկումը այլ թեմաներից։ Որքան ծիրան կունենանք այս տարի։ Ըստ գյուղատնտեսության փոխնախարար Գառնիկ Պետրոսյանի, ծիրանի բերքը հատկապես այս տարի կլինի Արագածոտնի մարզում, Վայոց ծորում եւ իհարկե Կոտայքի մարզում։ Մարտի վերջի եւ ապրիլի առաջին օրերին արձանագրված սրտահարության հետևանքով ամբողջությամբ տուժել է Արատյան դաշտավայրի ծիրանենիները։ Այս մասին այսօր տեղեկացրեց գյուղատնտեսության նախարարի տեղակալ Գառնիկ Պետրոսյանը։ Նրա տվյալներով վնասվել են նաեւ սալորենու, վաղահաս դեղցի խաղողի սորտերի մի մասը։ Մասամբ տուժել է նաեւ բանջարաբոստանային մշակաբույսերը։ Փոխնախարարը վստահեցրել է, ծիրանի բերք կունենանք։ Այս տարի ճիշտ է, մենք չենք ունենա վերամշակման համար անհրաժեշտ քանակություն կամ արտահանման ծավալները մեզ չեն կարող լինել, ինչպես նախորդ տարիներին, բայց եւ այնպես կարծում եմ շուկայում որոշակի քանակությամբ այնուամենայնիվ ուրեմն ծիրանի բերք կառաջարկվի մեր սպառողներին։ Ռազդանյան անցուդարձից, մասնավորապես մշակութային կյանքից, մեր քաղաքի դպրոցներում երուզերը, այբենալան իրաժեշտներ եւ մայիսյան միջոցառումների շարքեր։ Կանգնած են հպարտ նկարի տարչև Խոսում քեզ հետ, իսկ դու ժպտում ես նկարից գունատ, կարծես զսպելով ձայնդ լացախեղդ։ Հավերժի ճամփորդ խորագիրը գրող միջոցառումը, որը կազմակերպել էր ուսուցչուհի Վարդուհի Ստեփանյանը, նվիրված էր Արցախյան ազատամարտի հերոս, մեր համակարգացի Գրիգոր Սարգսի Ստեփանյանի մահվան 20-ամյակին։ Թվականին տղաներն ազատագրեցին Օմարը։ Գրիգորին շնորվեց կապիտանի կոչում, եկավ ու կարճ ժամանակ անց կրկին մեկնեց։ Նույն թվականի ապրիլի 28-ին Մարտակերտի Թալիշ գյուղում հերոսաբար ընկավ զինվորը։ Կյանքի անունից կրկնենք, գոչենք հավերժական փառք հերոսներին, փառք մեր հայք հաջորդիներին, փառք, փառք, փառք։ Թիվ 13 ավակ դպրոցի բեմահարթակին 10-րդ ֆիզմատ հոսքի աշակերտներն էին, ովքեր ռազմական ոգով էին տոգորել դահլիճը։ Ներկա էին հյուրեր զինկոմիսարիատից, հարևան դպրոցներից եւ Ռազդանի երկրապահ ճոկատից։ Երկրապահ կամավորների կողմից գնահատվեց միջոցառումը եւ հատուկ պատվոգրի արժանացավ միջոցառման կազմակերպիչ Վարդուհի Ստեփանյանը, ով ի դեպ հերոսի Գրիգոր Ստեփանյանի դուստրն է։ Թիվ 13 ավակ դպրոցի տնօրեն Հասմիկ Հարությունյանի խոսքը ընդհանրացումն էր ողջ միջոցառման։ Ամենադժվարը նրանց գործը չէր։ Նրանք գիտեին ուր են գնում, ինչու են գնում եւ ինչ են պաշտպանում։ Ամենադժվարը մեր գործն է, որ մենք կարողանանք նրանց կատարածին հակակշիռ գոնե հիշենք, գոնե պատվենք, գոնե կիսատ չթողնենք։ Իսկ ահա թիվ 2 հիմնական դպրոցում հերթական այբենարան իրաշեշտն էր։ Ռազդանի թիվ 2 դպրոցի առաջին Բ դասարանի սաներն են։ Արդեն սովորել են հայերեն գրել ու կարդալ։ Գեղեցիկ ավանդույթի համաձայն երեխաները, երբ գրաճանաչ են դառնում, նրանց տեսնում ենք դպրոցի դահլիճի բեմահարթակին։ Աշակերտները գրաճանաչ դառնալու առիթով դասվարնարն Արամյանի նախաձեռնությամբ միջոցառում էին կազմակերպել։ Իրենց թոթով լեզվով ոսկեղնի հայերենի գանձերն են ներկայացնում։ Hey!
Աշակերտներն հաղթահարելով հոսմունքն ու պատճառ չներկայանալու վախը երգեցին, պարեցին, արտասանեցին, թատերականացրին յուրաքանչյուր տարի իմաստն ու խորհուրդը։ Նրանք արդեն մեծացել են ու գիտեն մարշրության տարրերը, եւ այլևս այն վախվորած մագիկները չեն, որ առաջին անգամ ոտք դրեցին դպրոցի շեմին, այլ վաղվա քաղաքացին, շինարարն ու պատմաբանը, որ մարշրոցից սկսել են գրաճանաչ դառնալ։ Բոլոր առաջին դասարանցիներին ու ծնողներին ողջունեց դպրոցի տնօրենը Սուսաննա Ալեքսանյանը, բարի ընթացք մաղթելով տարաճանաչ երեխաներին, հորդորեց խոհեմ լինել, լավ ուսանել կյանքում, հայրենիքին պիտանի մարդ լինել։ Եվ վերջում ձեր ուշադրությանն ենք ներկայացնում անհավանական գեղեցիկ գոլեր, որոնք խփվել են այսպես կոչված Սկորպիոն կարիճային ոճում։ Հոսից առանձնացել էինք այսքանը, ես ձեզ նաշեշտ եմ տալիս մեկ անգամ եւս հիշեցնում։ Մեր հաղորդումներին կարող եք հետևել նաեւ ինտերնետային հեռարձակմամբ, այցելելով www.raznam.tv.am կայքեր։ Մեր լրավակերախ համարն է 223 202 92, պահպանեք հետադարձ կապում ես հետ։ Ցտեսություն։